Երբ մարդիկ բնազներից դրդված իրենց մտքերն ուղղում են դեպի հաճույքի առարկաները, առանց խղճի ձայնը լսելու, կամ երբ միտքը կոպտանում է եսասիրական շարժառիթներից, նրանց մտքերը աղավաղվում են։ Այն բարդույթները, որոնց միջոցով տեղի է ունենում այս աղավաղումը, մտքի կեղտն են։ Եթե որևէ ծանոթ հանկարծակի մեծ անուն, հռչակ կամ գիտելիք է ձեռք բերում, շատերի մոտ նրա հանդեպ նախանձի զգացում կառաջանա։ Մարդիկ տառապում են, տեսնելով ուրիշների հաջողությունը։ Նրանք չեն մտածում, թե իրենք որքան ներուժ ունեն այդ ամենը վաստակելու համար։ Ճիշտ այնպես, ինչպես հագուստն ու տունը շատ արագ կեղտոտվում են փոշոտ փոթորկի ժամանակ, այնպես էլ միտքն ավելի շատ եւ ավելի արագ է աղտոտվում նույնիսկ աննշան կրքի փոթորկից։ Հետևաբար, մարմնի եւ հագուստի մաքրությունը պահպանելն անհրաժեշտություն է, բայց միտքը մաքուր պահելու կարիքն ավելի մեծ է։ Շնորհակալություն դիտման համար։ Հետևեք մեզ սոցհարթակներում։ Միացեք մեր մեդիտացիայի եւ յոգայի հանդիպումներին ամեն կիրակի 13:00-ին։ Մուտքն ազատ է։